Շարունակում ենք թողարկումը։ Այսօր Արցախյան շարժման 36-րդ տարեդարձն է։ 1988 թվականի փետրվարի 13-ից սկսած Մարսկենտրոն Ստեփանակերտում անցկացվում էին զանգվածային ցույցեր, 1988 թվականի փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորների 20-րդ գումարման խորհրդի արտահերթ նստաշրջանը որոշում ընդունեց դիմել ադրբեջանական ու հայկական խորհրդային հանրապետությունների գերագույն խորհուրդներին խնդրանքով խորապես ըմբռնել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության ձգտումները։ Ի պատասխան Արցախահայության ժողովրդավարական կամ արտահայտմանը Ադրբեջանը փորձեց բռնության միջոցով ահաբեկել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը եւ ստիպել նրան հրաժարվել իր իրավունքների իրացման հարցադրումից։ 1988 թվականի փետրվարի 22-ին Աղդամում տեղի ունեցած ցույցից հետո տարբեր տվյալներով 2-ից 3000 ադրբեջանցիներից կազմված երիտասարդներից կազմված ադրբեջանցիների ամբոխը շարժվեց դեպի հայկական Ասկերանավանը։ Ամբողջ ճանապարհին ոչնչացնում էր եղած ամեն ինչ ու կանգնեցվեց միայն Ասկերանի մերձակայքում ոստիկանության միջամտության շնորհիվ։ Բախումների հետևանքով վիրավորվեց մի քանի տասնյակ հայ, սպանվեց երկու ադրբեջանցի, չնայած ադրբեջանցիների իսկ վկայությունների համաձայն սպանված ադրբեջանցիներից առնվազն մեկի վրա կրակել է ադրբեջանցի միլիցիոներ։ Այնուամենայնիվ պաշտոնական հետաքննության արդյունքում այդպես էլ չի պարզվել, թե ով է եղել կրակողը։ Փետրվարի 27-ից 29-ին Սումգայիթում կազմակերպվեց հայ բնակչության կոտորածը, որն ուղեկցվում էր սպանություններով, բռնաբարություններով, ջարդերով, կողոպուտով։ Այնուհետև հայկական ջարդերի ալիքը տարածվեց Ադրբեջանի ողջ տարածքով մեկ։ 1988 թվականի հուլիսի 12-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ ժողովրդական պատգամավորների 20-րդ գումարման խորհրդի 8-րդ նստաշրջանը հայտարարեց ադրբեջանական ԽՍՀ կազմից Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի դուրս գալու մասին։ Այսօր թերևս ամենածանր տարեդարձն է, թեև ծանր են եղել շարժման տարեդարձերը 2020 թվականի պատերազմից ի վեր։ Այսօր, սակայն, այլ իրավիճակ է, երբ գործնականում կորսված է շարժման արդյունքը Արցախը ամբողջությամբ։ Եվ եթե անցնող ավելի քան 3 տասնամյակի ընթացքում Հայաստանի ու Արցախի ներհասարակական, ներքաղաքական կյանքում պայքար էր այն բանի համար, թե ով կհաջողի հաղթանակից իրեն վերագրել առավելագույնը, վկաների, ֆիլմերի, գրքերի եւ այլ ձևերի կիրառմամբ, այսօր իրավիճակ է, երբ բոլորը փորձում են գտնել պարտության եւ կորստի մեղավորին, պայքարում, թե ում կհաջողվի առավելագույնս խուսափել պատասխանատվությունից։ Ներկայիս իշխանությունը, որը ձևավորվել է 2018-ի հեղափոխության արդյունքում, հաղթանակը վերագրելու պայքարի մասնակից չէր, օբյեկտիվ պատճառներով։ Հաղթանակի տարիներին այդ իշխանության ներկայացուցիչներից շատերը պատանի էին, շատերը մանկահասակ, իսկ որոշները ծնված չէին ընդհանրապես։ Բայց պարտության կորստի համար պատասխանատվությունից խուսանավելու պայքարում կա արդեն նաև ներկայիս իշխանությունը եւ նույնքան օբյեկտիվ պատճառներով։ Պատասխանատվությունը միմյանց վրա գցելու, պատասխանատվությունից խուսանավելու այդ հանգամանքը թույլ չի տալիս հանրությանը սթափ ու սառը գնահատել կատարված նիր ամբողջությամբ պատճառահետևանքային հավաքականության մեջ։ Կորստաբեր ընթացքը հիմնովին կասեցնելու եւ այդ ճանապարից դուրս գալու, նոր ճանապարով առաջ շարժվելու համար։ Եթե դա տեղի չունենա, չի կարող փոխվել պետականության ընթացքը։ Հետևաբար որևէ կորստի վերականգնման, որևէ հեռանկար կմնա միայն բաժակաճառային մակարդակի։ Բայց ոչ միայն չենք կարող մտածել անգամ որևէ կորստի վերականգնման մասին, այլ նույնիսկ այսօր պետք է մտածենք կենսունակ լինելու մասին, որ նոր կորուստներ թույլ չտանք։ Մինչդեռ կորստի ճանապարհը սկսել է թերևս հենց այն պահից, երբ Հայաստանում եւ Արցախում սկսել է պայքարը ներքին մրցակցությունը հաղթանակի դափնիների համար, հաղթանակը վերագրելու եւ հաղթանակը բարի բուն իմաստով նյութականացնելու համար, անձնական իշխանության եւ անձնական բարեկեցության տեսքով։ Այդ երևույթից է սկսել Հայաստանում համակարգային քայքայումը։ Այդ երևույթն է դարձել Հայաստանում համակարգային արատների արմատը, որը հետագայում հանգեցրել է ներքին զարգացման ու անվտանգային հարցերի կատակլիզմների։ Այժմ շարունակվում է նույնը, պարզապես այլ, արդեն պատասխանատվությունից խուսանավելու փաթեթավորումով։ Գործնականում, սակայն, խորքում եղած բնույթը եւ բովանդակությունը, խորքում եղած տրամաբանությունը նույնն է, հետեւաբար քայքայող, թե հանրային օրգանիզմը, թե պետական հեռանկարները։ Արցախի ազգային ժողովի նախկին նախագահ Աշոտ Ղուլյանը հայտարել է, որ պետք է ամեն ինչ անենք արցախցիների Արցախ վերադարձի համար։ Ուզում եմ շնորհավորել բոլոր նրանց, ովքեր
հավատում են, որ մենք բարոյի ճանապարհ ենք անցել եւ ունենք այդ պոտենցիալը նորից մեզ վերագտնելու եւ ազատագրական պայքարի նոր փոս սկսելու համար։ Պահոյան, Արցախա հայերի վերադարձը Արցախ դուք ինչ ճանապարհով եք պատերացնում, ինչ է պետք անել։ Բոլոր հնարավոր ճանապարհներով ամեն ինչ պետք է օգտագործել։ Ո՞վ պետք է դա անի։ Կարևոր նպատակ է անխոս, բայց շատ ավելի կարևոր է, թե ով է ձևակերպում այդ նպատակը։ Աշոտ Խուլյանը Արցախում եղել է բարձրաստիճան պաշտոնյա, զբաղեցրել ազգային ժողովի նախագահի պաշտոնը։ Իդեպ 2019 թվականին էլ, երբ արդեն թողել էր այդ պաշտոնը, նշանակվեց Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի խորհրդական։ Ինչու է էական օրինակ Խուլյանի արցախյան պաշտոնական կենսագրությունը նրա ձևակերպած երևանյան նպատակի պարագայում։ Ամենևին ոչ այն պատճառով, որ նախկին բարձրաստիճան պաշտոնյան չունի նոր նպատակներ բարձրաձայնելու իրավունք։ Էական է այն, որ նախկին բարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում եւ Արցախի, ու թերևս առաջին հերթին հենց Արցախի, եթե խոսքը վերաբերում է երկրորդ հայկական պետականության ճակատագրին, ներկայումս թերևս պետք է զբաղվեն այլ գործով։ Մասնավորապես նրանք պետք է պատասխանեն հարցերի, թե ինչու է իրավիճակը հասել այն կետին, որ այսօր կա արցախցիների վերադարձի հարց, որ այսօր չկա հայկական Արցախ, որ այն ամբողջապես օկուպացվել է։ Այստեղ մշտապես բերվող պատասխանը Նիկոլ Փաշինյանի մեղավորության եւ պատասխանատվության մասին է, անշուշտ օբյեկտիվ, սակայն բացարձակապես անբավարար պատասխան։ Արցախյան շարժման 36-ամյակի կապակցությամբ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը, Արցախի ազգային ժողովի փոխնախագահ Գագիկ Բաղունցի, Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի, Արցախի արտգործնախարար Սերգեյ Ղազարյանի ուղեկցությամբ այցելել են Եռաբլուր Պանթեոն։ Սամվել Շահրամանյանը հրաժարվել է պատասխանել լրագրողների հարցերին, իսկ նրան ուղեկցող անձինք, հավանաբար անվտանգության աշխատակիցները, խոչընդոտել են լրագրողների աշխատանքը։ Ասետի չանը։ Չէ, պախետի սանդը, սիկտի սանդը։ Ուղղ եթերում, ասես տիտ նաշմ դալու։ Դուք հայ հայում եք ուղի եթերում, հենց ինձ Եռաբլուրում, ձեր գործընկերը։ Ինքը Արցախի նախագահն այդ պահին որևէ կերպ չի արձագանքել իրեն ուղեկցողների լկտի պահվածքին։ Միայն աղմուկ բարձրանալուց հետո ժամեր անց ընդունել է լրատվամիջոցի ներկայացուցիչներին լսել նրանց ու դատապարտել կատարվածը։ Սամվել Շահրամանյանի դեպքում այլ քաղաքակիրթ պահվածք ակնկալելը գուցե եւ անիմաստ է։ Արցախի կազմալուծման հրամանագիրը ստորագրած Շահրամանյանը, որը ի տարբերություն ադրբեջանցիների կողմից գերեվարած իր նախորդների, հաջողացրել էր հայտնվել Հայաստանում հոկտեմբերի 20-ին Արցախի ներկայացուցչության մոտ, սպառնալիքներ էր տալիս արցախցիներին, որոնք բողոքում էին իրենց իսկ իշխանության դեմ։ Կանգնեց կոտրի մտածել։ Ասեմ, կամ կանգնեց կոտրի մտածել։ Այ այդու սուս էր անի։ Սուս էր։ Առանց էմոցիաների։ Ավելուր դարաշտի սուս էր։ Ժողովուրդ, վեր։ Նախագահ ընտրվելուց օրեր անց նա հրամանագիր ստորագրեց, ըստ որի մինչև 2024 թվականի հունվարի 1-ը լուծարվում են գերատեսչական ենթակայության բոլոր պետական հիմնարկներն ու կազմակերպությունները, եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Այս հրամանագրից հետո սկսվեց Արցախի ժողովրդի բռնի տեղահանությունը։ 100,000-ից ավելի մարդ է տեղափոխվել Հայաստան։ Շահրամանյանը Երևանում էլ շրջում են Արցախից բերված մեքենաներով փիկնաբանների ուղեկցությամբ։ Հայաստանի ոստիկանությունը մեկ անգամ կանգնեցրել է նրա շարասյունը, զգուշացրել, բայց ոչ ավելին։ Այսօր Շահրամանյանը եւ իր թիկնապահները սպառնում են լրագրողներին։
Պարճատև դադար և տղարում կլինի արդեն իմ հաջորդ հյուրը։